Արա, ուրեմն դու այնքան կաս, որ ինձ կարաս ասես, ես ինչ անեմ, ոնց անեմ։ Կամ այդ որ աղբերս քո մոտ եկել է գողերի անունից ասի, որը ոնց պետք է արվի։ Դրա համար խլիկ է տանում եղել քո կյանքը։ Հա, փաստորեն դու էիր ուղարկել, որ գար։ Ու դու քեզ որպես գող ես ճանաչում, հա։ Ես գողավարի եմ ապրում։ Ու դու էլ լավ գիտես, որ սա գողերը ինձ ոնց են ընդունում։ Արա, դու ոնց ես քո վզին այդքան բան վեկալում։ Հələ մի հատ էլ մարդ ես ուղարկում, որ գողերի անունից ասի ձեր օբյեկտում պիտի բարեգություն արվի։ Ու այդքանից հետո լա աղբորդ էլ ուղարկում ես մատաղացու։ Դու չգիտես այդ հարցին ես ոնց եմ նայում։ Կամ այդ որ գողն ասե, որ մեր երկրում պիտի նարկոտիկ ցրվի։ Ու вообще, Գեորգիի անունը որ տալիս եք, ինքը կապ ունի այս թեմայի հետ։ Հա, խի մենակ Գեորգին, էդ խի որ գողը չի ուզում լավ ապրի, լիքը փող ունենա։ Հա, այդ փաստորեն, ախպեր, մենք էլ էշի ականջում քնել էինք, հա։ Հա, բա դրա համար էի աղբորս ղրկեմ մոտդ, որ երկուսով փող առնեիք, որ աչքերդ բացվեր։ Հիմա ջոգի չորնի։ Հա, կամաց-կամաց բացվում աչքերս։